հարմե։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32 55 55։ Մենք մոտ ենք ձեզ։ Երեք վարչապետի հետ հանդիպումից հետո բնապապանները դուրս էին եկել շատ զայրացած, և ըստ նրանց մեկնաբանությամբ վարչապետը փորձել է նրանց պարտադրել իրենց դիրքորոշումը, առանց հաշվի առնելու իրենց բերված փաստարկները։ Եվ սա բնականաբար զայրացրել էր բնապապաններին, որից հետո տեղի ունեցան մի շարք դեպքեր։ Բնապապան ակտիվիստները փորձեցին փակել Բաղրամյան փողոցը, բայց այստեղ հրանք կար, որպեսզի ոստիկանությունը դա թույլ չտա, և ոստիկանությունը փորձեց բռնի ուժով բացել փողոցը։ Ես երեկ եղել եմ Արաբկիր բաժնում ՀՀ ոստիկանության, բերման էին ենթարկել 6 քաղաքացու, մեկը կին, 5-ը տղամարդ, մի քաղաքացուն սակայն ստիպած էին տեղափոխել հիվանդանոց, որտեղ նրա ինքնազգացողությունը վատացել էր։ Երբ ես հասա, արդեն արձանագրություններն էին կազմվում, ոստիկանության բաժանմունքից բողոքներ չկային, սակայն բողոքեցին բերման ենթարկելու պրոցեսից և գործողություններից, և երիտասարդների թվերին նույնիսկ կար կապտուկներ, և նրանք նշեցին, որ կարմիր բերետավորները ոչ համաչափ ուժ են կիրառել։ Ինչպես նաև վատ են վարվել իրավապաշտպանների հետ, որովհետև կային բազմաթիվ գրառումներ, որ իրենց ձեռքերը ոլորել են, պարկեցրել են ասֆալտին, և այս մոտեցումը բնականաբար դուր չի եկել քաղաքացիներին, որովհետև հեղափոխությունից հետո բոլորը մտածում էին, որ բարեփոխումներ են եղել նաև ոստիկանությունում, և ոստիկանությունը այլևս նախկինը չէ, բայց պարզվում է, որ նման դեպքերում բացահայտվում են նաև ոստիկանության այդ ծերոտ կողմը, և նրանք հրահանգները կատարելիս նաև փորձում են կիրառել ոչ համաչափ ուժ։ Տեսեք, ինչպես սիրում են նշել իշխանությունները, ամուսարի հարցին պետք է մոտենալ շատ փաստարկված։ Եվ իրենք մոտենում են փաստարկված, ասելով, թե կա եզրակացություն, փորձաքննության եզրակացություն, հղում անելով դրան, որ այդ եզրակացությունը մեզ հիմքեր է տալի բավարար, որպեսզի մենք շահագործենք ամուսարի ոսկեբերգ վարձիթային հանքը։ Բայց տեսեք, ինչն է խնդիրը։ Եթե մենք կողմնորոշվենք և դիտարկենք փաստարկներով, ապա պետք է նշենք, որ եթե միայն կարդում ենք այդ եզրակացությունը, պետք է հասկանալ, որ այս եզրակացությունով չպետք է շահագործվի ամուսարը։ Ինչու? Որովհետև այո, կառավարությունը և անձամբ վարչապետը իր խոստացածը կատարել է, պետք է տեղի ունենար անկախ փորձաքննություն, և այդ փորձաքննությամբ պետք է որոշում կայացվել՝ շահագործել, թե չշահագործել։ Բայց տեսեք, ինչ է կատարվում։ Այն ընկերությունը, որը իրականացրել է Էլարդը այդ փորձաքննությունը, մենք չենք կարող համարել, որ սա իր սեփական փորձաքննությունն է, որովհետև եզրակացությունում կա գործողությունների ծրագիրը, և այնտեղ շատ հստակ նշված է, որ Էլարդի փորձագետները, օրինակ ՀՀ քնչական կոմիտեի Լիդիանի բնապապանների հետ միասին, ամուսարի տարածքում գտնվել են ընդամենը 1 օր, և դիտարկել են տեղանքի կիսակառույց շինություններ, շենքեր և շինություններ։ Մնացած ամբողջ եզրակացությունը կազմված է հավաքագրած տեղեկատվության հիման վրա, այսինքն Էլարդի փորձագետները հանդիպումներ են ունեցել տեղական բնապապանների հետ, մասնակցել են կոնֆերանսների, տեսակապերի, Լիդյանի ներկայացուցիչների հետ, և այդ գործողությունների ծրագրից պարզ է դառնում, որ Լիդյանը ունեցել է, որպես տեղեկատվության աղբյուր, Լիդյանը ունեցել է ազդեցություն Էլարդի փորձաքննության վրա։ Եվ սա հիմք է տալիս մեզ հասկանալու, որ այս եզրակացությունը անկախ չէ, այն չի Էլարդի ինքնուրույն եզրակացությունը չէ, այլ միայն հավաքագրած տեղեկատվության հիման վրա է։ Բացի այդ, պետք է նշեմ, որ Էլարդը եզրակացության մեջ շատ է նշում այն մասին, որ Լիդյանի միջև օրս կատարված բոլոր փորձաքննությունները, դուք գիտեք, կա հայտնի բնապապանական և սոցիալական ազդեցության գնահատում, կա շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատում, այս փորձաքննությունները անավարտ են, թերի են, և հնարավորություն չեն տալիս, որպեսզի մենք ամբողջական պատկերացում կազմենք խնդրի մասին։ Սա հստակ Էլարդը իր եզրակացության մեջ նշում է։ Այսինքն, նույնիսկ երկրաքիմիական հանքաբանական թեստավորումները Լիդյանը արել է կիսատ, և նույնիսկ սխալ։ Կան նաև շատ նյուանսներ եզրակացության մեջ, որ
Էլարդը հակադրվում է Լիդիանին, այն իմաստով, որ օրինակ Լիդիանը իր փորձականության մեջ ասում է, որ ամուսարը չի գտնվում ակտիվ տեկտոնական գոտում, իսկ Լիդիանը ասում է, որ ամուսարը գտնվում է ակտիվ երկրաբանական գոտում։ Եվ այն շրջապատված է երկրաշարժերի էպիկենտրոններով, եւ այն հստակ գտնվում է վտանգի ռիսկային սեյսմիկ ռիսկային գոտում։ Էլարդը նաև ասում է, որ այո, Լիդիան ուսումնասիրել է օրինակ Արփադանու գետերի ավազանների տեղանքը, բայց նա չի ուսումնասիրել մի շարք աղբյուրներ, որոնք շատ մեծ նշանակություն ունեն, օրինակ տեղական համայնքների ջրամատակարարման, գյուղատնտեսության եւ անասնագործության համար։ Այսինքն, գիտեք, երբ եզրակացությունը փորձակնության կարդում եք, թվում է, թե այն բոլորի համար է։ Ովքեր ուզում են, որ ամուսարը շահագործվի, նրանք կարող են այդ եզրակացությունից հասկանալ, որ կարելի է շահագործել։ Նրանք, ովքեր չեն ուզում, որ չշահագործվի, կարելի է հասկանալ, որ չի կարելի շահագործել։ Եվ տպավորություն է ստեղծվում, որ Էլարդը փորձել է բավարարել բոլոր կողմերին։ Բայց միևնույն ժամանակ ես պետք է նշեմ, որ եթե խոսում ենք ամուսարի վերաբերյալ Էլարդի ներկայացրած ոչ ռիսկային տվյալների մասին, պետք է նաև դրանց կողքին նշել ռիսկային տվյալների մասին, դրանք իսկ դրանք հաստատ շատ են փորձակնության մեջ։ Կան շատ այլ փորձակնություններ, որոնք օրինակ արել են տեղական բնապահպանները, եւ նրանք նշում են, որ ներկայացված տվյալները հակասում են օրինակ, կամ ներկայացված տվյալները թերի են այդ հաշվով։ Եվ բնականաբար, այո, եթե դու ունես բնապահպանական, աշխարհագրական, երկրաբանական գիտելիքներ եւ դու կարդում ես եզրակացությունը, դու այդ ռիսկերը ակնհայտ տեսնում ես։ Դու տեսնում ես, որ այո, դատարկ ապարների լցակույտի թթվագոյացումը կարող է լուրջ վտանգ ներկայացնել ջերմուկի հիդրոթերմային ջրերի համար, Կեչուտի Սպանդարյանի ջրամբարի համար, Արփադանու գետերի որոտանի, որոնք սնվում են Սևանը։ Եվ ես պետք է նշեմ, որ օրինակ հենց Էլարդը ասում է, որ դատարկ ապարների լցակույտը տեղակայված է Սևանի լճի անմիջական ազդեցության գոտում։ Այսինքն դա ուղղակիորեն վնաս է պատճառելու Սևանին։ Վարչապետը մեկ ժամ եւ ավել փորձում էր արդարացնել Էլարդի փորձակնությունը, փորձում էր այն համեմատել օրինակներ բերել միջազգային փորձից, ընդ որում նա օրինակ էր բերում ամերիկյան մինահանգում հանքի շահագործումից, եւ այդ օրինակն էլ կիսատ էր բերում, որտեղ պարզվում է, որ այո, տեղական իշխանությունները այդ հանքարդյունաբերողներին դատի են տվել մտնոլորտը եւ կենսաբազմազանությունը տեղանքը ախտոտելու պատճառով։ Այսինքն նույնիսկ օրինակները շատ թերի էին եւ ընտրովի, որը նաեւ հիմք է ստեղծում ասելու, որ ամեն գնով փորձ է արում կառավարության կողմից արդարացնել եւ այսպես ասած մաքրել այս եզրակացությունը, բայց այն իսկապես շատ խնդրահարույց է։ Կառավարությունը բազմիցս նշում է, որ հակառակ դեպքում, եթե հանքը չշահագործվի, մենք կունենանք կորուստներ, որովհետև Լիդիանը պատրաստվում է դիմել արբիտրաժային դատարան։ Այդ հարցը ես հնչեցրել եմ պարոն Փաշինյանին դեռևս Գառնանը, երբ ես նրանց հարցրի, թե կա նման տեղեկատվություն, որ Լիդիանը պատրաստվում է դիմել արբիտրաժային դատարան։ Իսկ դուք պատրաստ եք, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է իր շահերը պաշտպանելու։ Եվ նրանք միանգամից հողում արեցին փորձակնությանը, որ մենք պատվիրել ենք փորձակնություն, այդ փորձակնության եզրակացությունից հետո մենք կխոսանք այդ հարցի մասին։ Եվ կա փորձակնություն, որը չի տալիս մեր հարցերի պատասխանները, ստեղծում է ավելի շատ հարցեր եւ գլխացավանք, կարծես թե։ Պարոն Փաշինյանը ասել է, որ մենք պետք է ստեղծենք հարակվեի նոր մշակույթ եւ կարեւոր հարցերը լուծենք հարակվեով։ Ես կարծում եմ, որ սա ամուսարը լավագույն առիթն է, որպեսզի մենք որոշենք եւ ժողովուրդը որոշի, արդյոք ուզում է, որ իր սրտում, բայց դորը համայրաթե մարզը գտնվում է համայրաթե մեջտեղում, իր սրտում շահագործեն այդ հանքը, թե չշահագործեն։ Բայց կարծես թե եւ ոչ միայն մենք, այլ նաեւ ես սոցցանցերում, որ հետեւում եմ քննարկումներին ու գրառումներին, նաեւ կոմենտներին, պարոն Փաշինյանի լայվի տակ էլ կային մեկնաբանություններ, որ հարցը որոշեք հանրաքվեով։ Իշխանության ներկայացուցիչները հղում են անում, ասելով նախկինում, երբ թեղուտը պետք է որպես հանք շահագործվեր, փողոցներ չէիք փակում, չէիք դժգոհում կամ քաջարանը,
Ինչու եք հիմա աղմուկում ամուսնարի հետ կապված։ Գիտեք, ես փորձում եմ հասկանալ հարցի ենթատեքստը։ Նաև պարոն Փաշինյանը նշել էր, որ կան ինչ-որ այլ հանքարդյունաբերողներ, ովքեր կանգնած են այս ակցիաների հետևում եւ այլն։ Եթե պարոն Փաշինյանը ունի նման տեղեկատվություն, կարելի է ավելի բաց խոսել հանրության հետ, այլ չտալ ենթատեքստերով հարցեր։ Ինչու չէին, ինչու են հիմա մարդիկ պայքարում, շատ լավ հարց է, որովհետև մարդիկ հասկացան, որ եթե պայքարում են ինչ-որ բանի համար, իրենց պայքարի ձայնը տեղ է հասնում։ Այդպես տեղի ունեցավ նաև Թավշյա հեղափոխությունը։ Այն գործիքակազմը, որը աշխատեց իշխանությանը, նախկին իշխանությանը հեռացնելու և նոր սիրելի իշխանությանը իշխանություն բերելու համար, դա աշխատեց։ Հիմա մարդիկ չեն ուզում ամուսնարը շահագործվի և ասում են, որ եթե դա է պայքարի գործիքը, դրանով միայն կարող ենք մենք կանգնեցնել կառավարությանը, մենք դիմում ենք այդ քայլին։ Իսկ եթե կան ինչ-որ դավադրություններ, ես լավ կլինի, որ պարոն Փաշինյանը ավելի պարզ խոսի հանրության հետ։ Բոլոր դեպքերում ես ձեզ մի բան ասեմ, մենք Լուսավոր Հայաստանը ներկայացրել է նախագիծ, որով պահանջում է, որը պարտադրելու է, որպեսզի բոլոր հանքի բոլոր բաժնետերերը բացահայտվեն 100%-ով։ Եվ կառավարությունը մերժել է մեր այդ նախագիծը։ Միգուցե դա նաև տարբեր հարցերի պատասխանները, երբ մենք իմանային, թե ովքեր են Հայաստանում հանքերի տերերը, ինչ նպատակներ ունեն, ինչ են ուզում։